Սուզի ջան, նույնիսկ հենց այդ ձեր ասածը ապացույց է, որ մենք ինչ տիպի ժողովուրդ ենք էլի, որ մենք կյանքում գերեզմանի հետ վրեժ չենք լուծել։ Նույնիսկ ես գիտեմ, որ այդ գերեզմանները հատուկ գյուղացիների կողմից ցանկապատը պահվել է, որ կենդանիները չմտնեն նույնիսկ այդ գերեզմաններ, էլի, պատկերացնում եք։ Այդ պատկերացրեք, դա մեր մշակույթի, մեր արժանապատվության մասին։ Այո, այո, իհարկե։ Իսկ իրանք տեսեք, բուլդոզերը դրած բանի Հադրութի, Շուշի հին եւ բան գերեզմանոցները քանդում են ուղղակի, էլի, բանի Շուշիի Սպիտակ եկեղեցին են քանդել։ Սպիտակ ժամ է կոչվում, թե կանաչ, չեմ հիշում, երկրորդ եկեղեցին Շուշի քաղաքի։ Այո, այո, ես գիտեմ, որ հատուկ նայող կա գերեզման։ Ու մարդիկ, ես հավատացնում եմ, ոչ մի հայ չի էլ մտքով էլ չի հասնի, որ կարելի է գերեզմանին ինչ-որ բան անել, որովհետև մենք իրոք ճիշտ եք, սրբություններ ունեցող մարդիկ ենք։